կոչվում է պիլոտային սահմանազատում, իրականում Հայաստանի Հանրապետությունը մաս-մաս կտրտելով թշնամուն տալու գործընթացը։ Գործընթացը առանց որևէ իրավական հիմնավորման սկսվեց ժուռնուխից, երբ տարածքները, որոնց վրա Հայաստանի Հանրապետությունը ուներ տիտղոս, կային սեփականության վկայականներ տրված հանուն Հայաստանի Հանրապետության, այսինքն Հայաստանի Հանրապետության անունից, առանց որևէ հիմնավորման տվեցին թշնամուն, եւ հիմա տեսնում ենք Սյունիքում ինչ է կատարվում, ինչքանով է դժվարացել հաղորդակցությունը Իրանի եւ աշխարհի հետ։ Նույնը հիմա կատարվում է Տավուշում։ Որպեսզի դա կանխենք, մենք փորձ արեցինք ազգային ժողով, որպեսզի ազգային ժողովը ընդունի հայտարարություն, որպեսզի այդ հայտարարությունով կանոնակարգենք այն գործընթացը, որ այսօրվա իշխանությունները ոգևորության պահին կոչում են սահմանազատում։ Այն է, հասկանանք, ինչ հիմքով է տեղի ունենում սահմանազատումը, եւ առաջարկեցինք իրավական բազա, առաջնորդվել իրավական փաստաթղթերով, առաջնորդվել լավագույն փորձով եւ վերջի վերջո անել այն, ինչ որ կառավարությունը խոստացավ, բայց հերթական անգամ դրժեց իր խոստումը։ Մասնարարապես մեջբերում եմ մեր Գրիգորյանի խոսքերը։ Մենք առաջի փուլում քննարկեցինք եւ հասացինք աշխատակարգը, այս փուլում քննարկում ենք համատեղ գործունեության կանոնակարգը, որը շատ ավելի մեթոդական նկարագրություն է պահանակելու, եւ սա ավարտենք երկու երկրներն էլ տվյալ հաստատքի նախագիծը կդնեն ներպետական շրջանառության մեջ որպես օրենքի նախագիծ։ Կառավարությունը փող վարչապետի մակարդակով դրժեց իր խոստումը, որևէ օրենքի նախագիծ այստեղ չի ներկայացվել, որով կկանոնակարգվի այս գործընթացը։ Փորձեցինք այդ բացը լրացնել, եւ ինչ, որևէ բան չի կատարվում։ Այսօր կառավարությունը մի բան էլ առաջ է գնացել։ Սահմանազատումից բացի, սահմանազատումից անդին իրականացնում է նաեւ սահմանագծում։ Սահմանները ինչ որ մի կերպ անհասկանալի բազայի վրա, իրավապայմանագրային բազայի վրա գծվում են, փաստացի այնտեղ ինչ որ սյուներ են տեղադրվել, ով է այդ իրավունքը տվել, ում հրամանով, հրահանգով, որոշումով է դա եղել։ Հանձնախումբը, որը ստեղծվել է սահմանազատման եւ սահմանային անվտանգության զուր խորհրդատվական բնույթի մարմին է, կարող է խորհուրդ տալ, ում է տվել այդ խորհուրդը, ինչպես է որոշումը կայացվել։ Եվ վերջապես, այս հայտարարության մեջ կա եւս մի սկզբունքային կետ, որից իշխանությունը խուսափում է ինչպես ժանտախտից։ Մենք հստակ նշում ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային կոնտուրների որոշումը որևէ կերպ չի կարող ազդել Արցախի Հանրապետության եւ Արցախյան հակամարտության քաղաքական կարգավորման գործընթացի վրա։ Շնորհակալություն։ Ձայնը տրվում է նախագծի հարակից զեկուցող Մարիա Կարապետյանին, համեցեք։ Հարգարժան փոխոսակներ, հարգելի գործընկերներ, պարոն Խաչատրյան, Հայաստանի Հանրապետության տարածքից ոչ մի միլիմետր չի զիջվում ոչ մեկի։ Այս պահին ընթացող սահմանազատման և սահմանագծման գործընթացները ոչ այլ ինչ են, քան Հայաստանի և Ադրբեջանի սահմանի վերարտադրության գործընթացներ, գործող գոյություն ունեցող Հայաստանի պետական սահմանի վերարտադրության գործընթաց։ Այդ սահմանի վրա կարելի է սյուն տեղադրել։ Հայաստանի Հանրապետության տարածքից կրկնեմ, ոչ մի միլիմետր ոչ զիջվում է եւ ոչ էլ նույնիսկ փոխանակվում։ Հարգելի գործընկերներ, Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովը քննարկել է Դաշնակցության և Կայսրության համատեղ հայտարարության նախագիծը և մերժել այն, քանի որ Հայաստանի Հանրապետությունը 29743 քառակուսի կիլոմետր է, և Դաշնակցության անկեղծ ցանկությունը ունենալ ավելի մեծ Հայաստան, ցավոք օգտագործվում է Կայսրության կողմից հանգեցնելու ավելի փոքր Հայաստանի կամ առհասարակ Հայաստանի պետականության վերացման։ Հայտարարության նախագիծը առաջարկում է, որ Հայաստանը որպես Ադրբեջանի հետ սահմանազատման և սահմանագծման գործընթաց հիմք առաջարկի 1993 թվականի սեպտեմբերի դրությամբ շփման գիծը, այն հիմնավորմամբ, որ այդ ժամանակ է Ադրբեջանը վավերացրել
անկախ պետությունների համագործակցության կանոնադրությունը։ Ըստ էության սա առաջարկ է հրաժարվել Հայաստանի Հանրապետության պետական սահմանից և վերադառնալ ռազմական գործողությունների տրամաբանության։ Սա բացարձակապես անընդունելի է և պարունակում է իր մեջ Հայաստանի Հանրապետության համար իրավական, քաղաքական, դիվանագիտական և ռազմական ռիսկեր։ Թե Հայաստանը, թե Ադրբեջանը վավերացրել են, ստորագրել են Ալմաթայի հռչակագիրը 91 թվականի դեկտեմբերի 21-ին, այդպիսով միանալով նորաստեղծ անկախ պետությունների համագործակցության կազմակերպությանը։ 93 թվականին գրվել է ԱՊՀ կանոնադրությունը, Ադրբեջանը այն վավերացրել է 93 թվականի սեպտեմբերին և այդ օրը ևս մեկ անգամ ստորագրել Ալմաթայի հռչակագիրը։ Հայաստանը և ԱՊՀ կանոնադրությունը վավերացրել է նույնպես 93 թվականի նոյեմբերին։ Հաջորդը, ԱՊՀ կանոնադրությունը անհնար է առանձնացնել ԱՊՀ մյուս հիմնադիր փաստաթղթերից։ Կանոնադրությունը ասում է, որ պետությունները ընդունում են այդ կանոնադրությունը, մեջբերում են վճռականությամբ լի կյանքի կոչելու անկախ պետությունների համագործակցության ստեղծման մասին համաձայնագրի, այդ համաձայնագրին կից արձանագրության, ինչպես նաև Ալմաթի հռչակագրի դրույթները։ Եվ որ պետություններն իրենց հարաբերությունները կառուցում են այդ թվում հետևյալ սկզբունքների հիման վրա, մեջբերում են պետական սահմանների անխախտելիությունը, գոյություն ունեցող սահմանների ճանաչումը և անօրինական տարածքային ձեռքբերումներից հրաժարումը, պետությունների տարածքային ամբողջականությունը և օտար տարածքի մասնատման ուղված ցանկացած գործողություններից հրաժարումը։ Անհրաժեշտ է նաև հաշվի առնել, որ սկսած առնվազն 2008 թվականից Ադրբեջանը միջազգային ատյաններում պնդել է Ալմաթայի հռչակագրի և ԱՊՀ կանոնադրության հետևյալ իմաստը։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ, որ սրա վրա հրավիրեցիք իմ ուշադրությունը։ Մեջբերում եմ կրկին, ԱՊՀ բոլոր նորանկախ հանրապետությունները հաստատակամ դիրքորոշում են որդեգրել պահպանել իրենց նախկին վարչական ներպետական սահմանները որպես միջպետական սահմաններ ԽՍՀՄ փլուզումից հետո։ Կրկնում եմ, հանձնաժողովը առաջարկում է դեմ քվյարկել հայտարարության նախագիծը լիագումարում կրկին քննարկելու առաջարկին։ Շնորհակալ եմ։